Իշխանասարի մոտակայքում դեռ ծխում է Ադրբեջանի հրետանային հարվածներից բռնկված հրդեհը։ Հրետակոծությունից Սյունիքում 5 խոտածածկ տարածք է այրվել, ըստ արտակարգ իրավիճակների փոխնախարարի։ Կրակ չի երևում, բայց ծուխը հասնում է Իշխանասար, մնացած գյուղերում այրված դաշտերի հոտ կա։ Այն ներքևի մասով էլ, վերևի մասով էլ, այդ ամբողջը։ Իշխանասարից ոչ հեռու նորավանում ադրբեջանական հրետանին մեկ քաղաքացիական մեքենա է վնասել։ Հարվածները գյուղի ճանապարհին են հասել, ասֆալտին արկի թարմ հետքեր են։ Գյուղացիներից մեկն է բեկորային թեթև վնասվածք ստացել։ Մեր գյուղից համագյուղացի է թեթևակի վնասվածք ստացել այդ բեկորներից, լսելով անասնապահական տարածքներա որոշակի դժվել դաշտեր։ Նորամանցին ադրբեջանական հարվածներից տուժած միակ քաղաքացիական անձը չէ Սյունիքում։ Ըստ մարդու իրավունքների պաշտպանի մեկ մարդ էլ տեղ համայնքում է վիրավորում ստացել։ Սեպտեմբերի 14-ին մեկ քաղաքացիական անձ սպանվել է։ Նորավանում բնակելի տներ չեն վնասվել։ Ադրբեջանական գնդակոծությունից տներ վնասվել են Վերիշենում, Գեղամասարում, Քարաշենում։ Տեղ ու Վաղատուր համայնքներում գազատարներն են վնասվել։ Ըստ մարդու իրավունքների պաշտպանի 7600 անձ է տեղահանվել Գեղարքունիքի, Վայոց ձորի, Սյունիքի մարզերից։ Տեղահանված նորավանցիների մի մասը արդեն վերադարձել են իրենց տներ։ Բնականաբար ամսի 13-ի առավոտյան տղամարդիկ երեխաներին եւ կանանց գյուղից հանեցին։ Դուք եք դուրս եկել։ Ես էլ եմ դուրս եկել, Սիսիանում եմ գտնվել, բայց նորից 2 օր հետո վերադարձել եմ։ Մտածելով միևնույնն է, 1 օր, 2 օր բոլորը զբաղվենք մեր աշխատանքով, մեր գործունեությամբ, մեր ոգևորվածությամբ, որպեսզի նորից գյուղը ապրի, համոզված են, որ հետ նահանջ չենք ունենա։ Կրակոցի ձայներ չկան, արկեր չեն երևում, նորավանցիներն ասում են թշնամու տարօրինակ լռությունից են վախենում։ Ամեն վարկյան սպասում նախորդ տարվա նոյեմբերից ծանոթ դարձած ձայներին։ Թուրքը բոլոր ժամանակներում էլ բնական է առիթ չի կորցնում։ Ասենք եւ իմանում ենք, որ դարերի վեր միևնույնն է թուրքը մեր թշնամին ա եղել եւ հիմա էլ կա։ Ոչ բոլոր տեղահանված նորավանցիներն են վերադարձել։ Մի քանի համագյուղացիներից տեղեկություն ունի գյուղի դպրոցի ուսուցչուհին։ Մի մասը Սիսիանում են, շատերը Երևան են հասել։ Այդքան էլ հեռու չեն, ասում է Տիկին Լուսինեն։ Ալբերտ Սերոփյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։